Ես բարձրանալուց մի քիչ ուշացա, ասենց որտե փորձում եմ մարսել, ներկայացվեց որպես հետաքրքիր ձևակերպում տվեց Աննան, Հայաստանի նախագահ երկրորդ վարչապետի թեկնածու։ Մի հատ ասի կարող է ասենց ճիշտ կարող է ճիշտ բան չենք անում։ Շնորհակալություն։ Պաստորեն դա իմ համար պաշտոնի բարձրացում չի, հակառակը իջեցում է։ Բայց հայրենիքի համար պատրաստ ենք ամեն ինչի։ Սիրելի հայրենակիցներ, քույրեր եւ եղբայրներ, թիմակիցներ, այսօր մենք հավաքվել ենք հայտարարելու, որ մասնակցելու ենք խորհրդարանական ընտրություններին։ Մասնակցության ձևաչափը ևս հայտարարվեց։ Ուզում եմ նաև ասել, որ մենք տրամադրված ենք վճռական, մեր նպատակը հաղթանակն է։ Վստահ է, որ այն չարը, որը մարմնավորում է այս իշխանությունը, պարտվելու է։ Ես նրանց հետ պայքարի մեջ եմ մտել հենց իշխանության իրենց գալու առաջի օրերից եւ չեմ հանգստանալու այնքան ժամանակ, մինչեւ նրանք չհեռացվեն։ Իդեպ սրանով եմ տարբերվում այլ վարչապետի թեկնածուներից։ Բայց դա բավարար չէ։ Պետք է պատասխան տան նրանք, ովքեր մեղավոր են մեր հազարավոր հերոսների զոհվելու համար, ովքեր հանձնեցին Արցախը եւ ովքեր այսօր ստիպում են ժողովրդին մոռանալ իր հերոսական պայքարի պատմությունը։ Սիրելի հայրենակիցներ, մենք ապրում ենք մի տարօրինակ ժամանակահատվածում, երբ փորձում են մեզ համոզել, որ մեր հարուստ պատմությունը բեռ է, որը մեզ հետ է քաշում, այլ ոչ թե հենարան առաջ շարժվելու համար, որ հայրենասիրությունը հնացած հասկացություն է, որը վնասակար է հայի ստամոքսի համար, որ ինքնությունը մեր էության մաս չէ, այլ սեզոնային մոդա է, որը կարելի է տարին մի քանի անգամ փոխել։ Այս վտանգավոր անհետեցություններին մենք ասում ենք ոչ։ Հայաստան դաշինքի համար մեր ինքնությունը, մեր պատմությունը եւ հայրենասիրությունը շարժիչ ուժ են ժամանակակից եւ հզոր պետություն կառուցելու համար։ Այսօր աշխարհը վերածվել է քաոսի։ Համաշխարհային կարգը փլուզվել է, իսկ նորը դեռ չի ձևավորվել։ Ամենայն հավանականությամբ ջունգլիների օրենքը որոշ ժամանակ կլինի համաշխարհային նոր կարգ։ Այդ պայմաններում անվտանգությունը առաջիկա տարիներին մնում է Հայաստանի գլխավոր խնդիրներից մեկը։ Հայաստանին անհրաժեշտ է մարտունակ բանակ, ուժեղ առաջնորդ եւ հզոր դաշնակից, որպեսզի համատեղ ուժերով չեզոքացվեն բոլոր սպառնալիքները։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը պետք է լինի
կանխատեսելի, հասկանալի եւ մերժի մեծ տերությունների հակասությունների վրա խաղալու տարբերակը։ Հիշեցնեմ, որ հենց այդ մոտեցումն ապահովեց Հայաստանի ամենախաղաղ տարիները իմ նախագահության օրոք։ Այսօր հայտարարում եմ, որ կարող եմ ապահովել մեր անվտանգության մոդելի բացարձակ հուսալի ձևաչափ։ Մենք կողմ ենք Ադրբեջանի հետ խաղաղությանը, բայց այդ խաղաղությունը պետք է հիմնված լինի ոչ թե պապայիս արև մոդելի վրա, այլ անվտանգության իրական երաշխիքների վրա։ Դա հատկապես կարևոր է այն պայմաններում, երբ իրավունքի ուժը աշխարհում փոխարինվել է ուժի իրավունքով։ Սիրելի հայրենակիցներ, մեր նպատակն է դառնալ Հարավային Կովկասի ամենաարդյունավետ եւ ամենակազմակերպված պետությունը։ Միայն այդպիսին լինելով մենք կարող ենք գերտերությունների համար լինել հետաքրքիր դաշնակիցներ եւ գործընկերներ։ Եվ միայն այդ դեպքում մեր շահերը պատշաճ կերպով կհարգվեն։ Ազգային շահերը մի լուսանկարի դիմաց վաճառելը նվաստացուցիչ է եւ հանցավոր։ Մենք կտրուկ կբարձրացնենք պետական կառավարման արդյունավետությունը։ Կառավարությունը ես եմ ներկայիս հայտարարակ ուսապարկային մոդելը պետք է փոխարինվի կառավարությունը մենք ենք կոլեգիալ ներառական մոդելով։ Կառավարությունը կրկես չէ, իսկ վարչապետը ծաղրացու չէ։ Իսկ երկրի բյուջեն վարչապետի ազնական գրպանը չէ, որից սնվում է իր ամբողջ թայֆեն։ Այստեղ մենք իրական կարգ ու կանոն կհաստատենք, վստահ եղեք։ Մենք կապահովենք տնտեսական թռիչքաձև աճ, ճիշտ այնպես, ինչպես արդեն արել եմ 98-2008 թվականներին։ Այն ժամանակ Հայաստանը մտնում էր աշխարհի ամենից արագ զարգացող պետությունների տասնյակի մեջ, իսկ վերջի 5 տարին հինգյակի մեջ։ Մենք պետք է ստեղծենք ժամանակակից մրցունակ արդյունաբերություն եւ գյուղատնտեսություն, որոնք ունակ կլինեն արտահանել ապրանքներ արտաքին տարբեր շուկաներ։ Սակայն տնտեսության աճը չի կարող ինքնանպատակ լինել։ Աճը պետք է անմիջապես արտացոլվի մեր քաղաքացիների կենսամակարդակի վրա։ Իմ օրոք Հայաստանի տնտեսությունը աճեց 6 անգամ, միջին աշխատավարձը աճեց եւս 6 պատիկ։ Հիմա չենք կարող խոստում վերցնել 6 անգամ, բայց շեշտակի աճ ի վիճակի ենք ապահովել։ Երկիրը կրկին պետք է դառնա գրավիչ հայրենական բիզնեսի եւ օտարերկրյա ներդրողների համար։ Այստեղ մեծ դեր պետք է խաղա Սփյուռքը իր կարողություններով, կապերով եւ փորձով։ Հենց այն Սփյուռքը, որին այսօր ցանկանում են օտարել Հայաստանից։ Մենք տարեկան կստեղծենք, դա արդեն
հայտարարվել է 35-ից 45 հազար նոր աշխատատեղեր։ Այնքան ժամանակ, մինչև գործազրկության մակարդակը կիջնի մինչև 5-6%, այսօրվա 14%-ի փոխարեն։ Սա ի վիճակի ենք մենք անել։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանը ըստ սահմանադրության սոցիալական պետություն է։ Այս մարդիկ իշխանության են եկել արդարության մասին խոստումներով, բայց դարձան չայրիկ թոշակառուների և անապահով մարդկանց համար։ Հայաստանի յուրաքանչյուր 5-րդ քաղաքացին աղքատ է, բայց աղքատ է ոչ թե նրա համար, որ աղքատությունը իր գլխում է, այլ աղքատ է այն պատճառով, որ աղքատությունը վարչապետի գլխում է։ Իմ նախագահության 10 տարիների ընթացքում միջին թոշակը աճեց ևս 6 իսկ աղքատությունը նվազեց 56%-ից մինչև 24%։ Ես գիտեմ, թե ինչպես դա կարելի է անել։ Մենք շեշտակի կբարձրացնենք բազային կենսաթոշակը և կսահմանենք պարտադիր ինդեքսավորում, որպեսզի թոշակները երբեք չարժեզրկվեն։ Կենսաթոշակի անցնելը պետք է լինի վաստակած հանգիստ, ոչ թե պատիժ։ Մենք վստահ ենք, որ երկրում աղքատությունը հնարավոր է կրճատել առնվազն 2 անգամ։ Ես խոստումների մեջ շատ զուսպ եմ։ Այն, ինչ ես նկարագրեցի, թե ինչ է արվել իմ նախագահության օրոք, վստահաբար ասում եմ, այդպիսի խոստումներ չեմ տվել, շատ ավելի համեստ էին խոստումները։ Արել ենք անգամներով շատ, քան տվել ենք խոստումներ։ Հիմա լինելու է նույնը։ Քաղաքացիների առողջությունը կառավարության առաջնահերթ խնդիրներից մեկն է։ Իսկ դա առաջին հերթին նշանակում է առողջապահության որակը և դրա հասանելիությունը յուրաքանչյուր քաղաքացու համար։ Սա ոչ միայն քաղաքացու առողջության հարց է, սա պետության առողջության ցուցանիշ է։ Մեզ խորապես մտահոգում է երկրում հանցավորության աննախադեպ աճը։ Կարող եք արդյոք որևէ մեկը բացատրել, թե ինչպես է հնարավոր, որ ոստիկանության ֆինանսավորման զգալի աճի հետ զուգահեռ անգամներով աճել է հանցավորությունը։ Թողեք ոստիկանությանը հանգիստ, մի ծանրաբեռնեք քաղաքական հետապնդումներով և ճնշումներով, և նրանք համոզված եմ ի վիճակի են հաղթել հանցավորությունը։ Մենք վճռական ենք այս ամեն ինչին վերջ տալ։ Երաշխավորում ենք կարգ ու կանոն փողոցներում, զորայական հանդուրժողականություն թմրամոլության նկատմամբ։ Դա դարձել է ազգային աղետ։ Համոզված եմ, որ այս հանցավոր բիզնեսը հովանավորվում է ամենից բարձր մակարդակներում։ Եվ սա անթույլատրելի է և կրկնեմ, մարդիկ խստորեն պատժվելու են, այլ տարբերակ ուղղակի չկա։